Artur Grigoryan-ը սովորում է Երևանի պետական բժշկական համալսարանի ինտերնատուրայում պաշտպանության նախարարության պատվերով բուժական գծով պայմանագրով։ 6 տարի ընդհանուր բժշկական ուսում ստանալուց հետո Արթուրը եւ իր համակուրսեցիներն ընդունվել են ինտերնատուրա եւ այստեղ 1 տարի սովորելուց հետո կմեկնեն զինվորական ծառայության որպես բժիշկ զորամասային օղակում 5 տարի ժամկետով։ Ինչ սկզբանե հետաքրքրվել եմ այդ ծառայով, հավանել եմ Եվ մանկական տարիներից էլ որ ծանոթ եմ եղել ընդհանրապես զինվորական կյանքին, զինծառայողների կյանքին, ինքս էլ զինծառայողի ընտանիքից եմ, մեծ հետաքրքրությունը մեջս առաջացել, ընդունվել այդ ծառայով, հետագայում իմ ծառայությունը շարունակել որպես ռազմական բժիշկ։ Արթուրի ծնողները 25 տարի ծառայում են հայկական բանակում, 23-ամյա երիտասարդն էլ որոշել է համատեղել ծնողների մասնագիտությունը եւ բժշկությունը։ Հուսով եմ, որ կշարունակեմ, կստացվի, կշարունակեմ իմ գործը զինված ուժերում, իսկ որպես բժիշկ կարողանամ իմ ծառայությունը մատուցել մեր երկրին։ Նորայր Հովանիսյանը նույնպես ծնվել եւ մեծացել է զինծառայողի ընտանիքում եւ մանկուց սիրել է թե ռազմական գործը եւ թե բժշկությունը։ Ուստի առանց վարանելու որոշումը կանգ առել Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի վրա։ Նորայրն այստեղ արդեն երկրորդ տարին է սովորում եւ խոստովանում՝ երազանքի իրականացման ճանապարհը միշտ չէ, որ հարթ է։ Դժվարություններ կան երկու կողմից, համ ուսումնական, համ այն կողմից, որ ռազմական ենք, ավելի ծանրաբեռված ենք, սովորում ենք նաև ռազմական գիտությունը, ծանոթանում ենք մարտավարությանը, ռազմական իրադրություններում առաջին բուժօգնության ցուցաբերմանը, նաև մարտի դաշտում մեր անելիքներին ենք ծանոթանում, որպեսզի կարողանանք ճիշտ դրսևորենք մեզ մարտի ժամանակ եւ պիտանի լինենք հայրենիքին։ Ռազմաբժշկական ֆակուլտետում առանձին գործում է համազորային պատրաստության ցիկլը, որի շրջանակում դասավանդվում են համազորային պատրաստության շարային կրակային, համազորային կանոնադրություն, տեղագրություն եւ մարտավարություն առարկաները, իսկ ավելի բարձր կուրսերում նաեւ մարտավարամասնագիտական պատրաստություն առարկան։ Քարտեզագրություն ենք ուսումնասիրում եւ փորձում ենք մեր բժիշկ մասնագետներին վարժեցնել եւ հմտացնել հետագայում ընդանուր ստորաբաժանման կամ զորամասի խնդրի մեջ բուժ ծառայության առջև դրված խնդիրները կարդալու, հասկանալու, ինչպես նաև սեփական մարտական գրաֆիկական փաստաթղթեր ստեղծելու հմտություններին։ Հիմա մենք սովորում ենք ինչպես խաղաղ պայմաններում պետք է անցկացնել բուժկետի աշխատանքը, եւ նաեւ այս առարկայի ընթացքում սովորում ենք թե ինչպես նաեւ պատերազմական պայմաններում կարող ենք օգտագործել մեր այդ ձեռք բերած գիտելիքները։ Համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետն արդեն 28-ամյա կենսագրություն ունի։ Այս տարիների ընթացքում ֆակուլտետը պատրաստել ու կոփել է իսկական ռազմական բժիշկների, որոնք ամենաբարդ իրավիճակներում եւ պատերազմական պայմաններում կատարել են իրենց մասնագիտական պարտքն ու փրկել հազարավոր զինվորների կյանքեր, շատ հաճախ չխնայելով սեփականը։ Մեր շարքերից դուրս եկած մասնագետները, սկսած սանիտար հրահանգիչներից, վերջացած բուժծառայության սպայակազմը, բոլորը պատվով կատարել են իրենց առջև դրված խնդիրը, մարտական առաջադրանքները փայլուն են կատարել եւ մարտի դաշտում իրենց դրսեւորել են ոչ միայն ռազմական բժիշկներ կամ բուժծառայության մասնագետներ, սանիտարներ եւ բուժակներ, այլ նաեւ հարկեղած դեպքում կարողացել են իսկական զինվորական իրենց դրսևորել եւ հարկեղած դեպքում նույնիսկ շատերը կարողացել են իրենց վրա վերցնել նաեւ որոշ հրամանատարական աշխատանքներ։ Փոխգնդապետ Թումասյանը նշում է, վերջին ռազմական գործողություններից հետո տղաները ջանում են էլ ավելի հմտանալ իրենց մասնագիտության մեջ եւ ավելի շատ գիտելիք ձեռք բերել ցանկացած պահի այն մարտի դաշտում կիրառելու նպատակով։ Օրորի մեր կուրսանտների մոտ կարելի ասել նվիրվածությունը դեպի հայրենիքը, դեպի մեր զինված ուժերը, դեպի իրենց առջև դրված խնդիրը կատարելուն միշտ եղել է, որը առանձնապես ավելի ցայտուն կերպով է արտահայտվել հատկապես 44-օրյա պատերազմից հետո։ Ես գտնում եմ, որ ցանկացած տղամարդ պետք է ծառայի, եւ համատեղելով զինծառայությունը եւ բժշկի գործը, որոշեցի ընդունել ռազմաբժշկական ֆակուլտետ։ Կուրսանտ Ռոբերտ Օհանյանը ռազմաբժշկական ֆակուլտետի երկրորդ կուրսում է սովորում։ Ասում է, մեծ հպարտությամբ է ուսանում այս բուհում եւ ջանք ու եռան չի խնայում իր մասնագիտության մեջ լավագույնը լինելու համար։ Թե Հիպոկրատի երդումը եւ բժշկի գործը դու պատասխանատվություն ես վերցնում մարդկանց կյանքերի համար, իսկ սպայի երդումը երդում ես տալիս հանուն քո հայրենիքի։ Երկուսն է կարևորագույնը եւ ինձ հոգեհարազատ։ Ընտրել եմ ճիշտ ֆակուլտետ, որովհետեւ ռազմաբժիշկները իրենց գործով, իրենց ծառայությամբ եւ
երկրի նվիրվածությամբ շատ լավ ցույց տվեցին, թե ինչ մեծ նշանակություն ունի բուժ ծառայությունը երկրի զարգացման համար։ Նրանց գործը ուղղակի անգնահատելի է։ Ռազմաբժշկական ֆակուլտետի դասախոսները պարբերաբար նաև արտերկրում են վերապատրաստվում, մասնակցում տարբեր միջազգային ծրագրերի վերադառնում նոր գործնական գաղափարներով։ Զարվի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։